Բարև բարեկամներ, Արցախի հանրայինի եթերը շարունակում է մեր շնեծրագրի հերթական թողարկումը։ Մեր ամենաերկարակյաց հաղորդումներից մեկը Արցախի հանրայինի նոր եթերաշրջանում է նոր ստեղծագործական խմբով, ինչը ենթադրում է նոր մոտեցում ու նոր հայացք։ Իսկ հանրապետության քարտեզի որ կետից է սկսվում այդ նորը։ Մեր շենը ինձ համար սկսում է մեր շենից։ Ժողովրդական խոսքը ասում է՝ «Քուրանա այն աշկը վեր առաջ յուրան չտեսնա»։ Մարտակերտի շրջանի Մաղավուս գյուղը գտնվում է շրջկենտրոնից հյուսիս-արևմուտք Թարթարի Աչափնյա բարձրության վրա։ Ունի 505 բնակիչ։ Այս ճանապարհը տանում է դեպի Մաղավուս, իսկ ճանապարհի այս հատվածը մաղավուսցիների համար կանգառ է։ Ամեն առավոտյան գյուղացիները ստիպված են լինում կիլոմետրեր հատել, գալ հասնել այստեղ, որպեսզի սպասեն հաթերքից եկող ավտոբուսին։ Այն էլ հաճախ սպասում են երկար, որպեսզի մի կերպ տեղավորվեն արդեն իսկ լցված ավտոբուսի մեջ, որպեսզի կարողանան հասնել շրջկենտրոն կամ մայրաքաղաք։ Այս խնդրին իհարկե փոքրինչ հետո կանդրադառնանք, հիմա առաջարկում եմ ծանոթանալ գյուղի պատմությանը և գյուղի առօրյային։ Մաղավուս համայնքի մեջ է մտնում նաև հարակից Մինգրելսկ գյուղը։ Իդեպ գյուղ մտնելուց առաջինը հենց Մինգրելսկի տեսարանն է բացվում։ Մեկ հարթ, մեկ խորթուբորդ, մեկ ցամաք ու ջրափոսերով ճանապարհը անցանք ու հասանք Մաղավուս։ Այստեղ էլ կարծես ավարտվում են գյուղի ջրափոսերն ու ցեխերը։ Ելնելով եղանակային պայմաններից թվում էր ճանապարհի շնարությամբ զբաղվող գյուղացիների այս անգամ չէին հանդիպի։ Այնինչ բավական է տեղումներ չլինեն, արևն էլ իր հերթին փոքրինչ ջերմացնի, գործի են դնում բախնու մուրճը։ Բարև ձեզ, ինչպես տեսնում եք, շարունակվում է ճանապարհաշինության աշխատանքները գյուղամիջյան։ Հա, շարունակվում է։ Տարվա բոլոր եղանակներին, բոլոր պայմաններում հնարավոր է աշխատել։ Ցաշտոյ համար։ Եղանակը չի խանգարում։ Ну, хагарма. Мне настроение стоит для вас, хагарма, что хагарма. Анам хли. Материалы. Материалы я тебе забарак, ну, а анам я тебе ничего не кину. Мы айн дуке кашхатум, те аль хум, на, ну, импес нгерквац ашхатанкнери. Че, мы кергвок ин кашхат. Инц хамар хачелия, ашхател, дюри хамар, жоорти хамар. Ев, инчкан унек дер ашхателю, де мичев ур пити хасни ашчанапара? Այս ճանապարհը պիտի հասցնենք դպրոց, դե բացի դպրոց ճանապարհը ուրիշ տեղեր էլ պիտի լինի։ Սկսած սաղ մնանք, ուժեր սերիկը կանանալու են։ Սա ձեր միակ զբաղմունքի միջոցն է։ Դե չէ, դու դեռ գործ ունեք, հարուր ձեր գործ կանել, բայց որպես աշխատանք է նկատի ունենում։ Հա, էլի է։ Անասնապահություն ավել ենք զբաղվում, օրինակ գործը ստացի, ես մոտ 10-12 անասուն եմ պահում, ֆրանցոքսն եմ քաշում, մենակ ես աշխատանք չելի, ու ասենք տարահույսին ենք։ Մաղավուսցիների համար սա երկար սպասված ճանապարհ է։ Առատ տեղումների ժամանակ ճանապարհի որոշ հատվածներ գրեթե անանցանելի էին դառնում։ Այսօր գյուղի գլխավոր խնդրի հարցում դրական դինամիկան նկատելի է։ Ունենք 700 մետր գծամետր շարված ճանապարհ, որից 500-ը 5 մետր լայնությամբ, իսկ 200-ը 360, բայց դա չի ազդում ճանապարհների նեղ լինելու վրա, մնացած տեղը ճամփեզրերը նույնպես երթևեկելի մասեր են, ուղղակի այնտեղ խճապատված։ Ունենք հայտ ներկայացրած մինչև 3 կիլոմետր գյուղամեջի ճանապարհների սալահատակման ձևով ճանապարհներ սարքելու համար հայտ ունենք ներկայացված։ Դե սկզբնական շրջանում կային 3-4 բրիգադներ, տեմպը ավելի արագ էր, հիմա 1 բրիգադա ընդամենը աշխատում։ Հիմնականում եղել են երիտասարդությունը ընդգրկված այս աշխատանքում, հիմա մնացել են էլի ոչ այդքան մեծահասակներ, բայց կան հայտեր, կան դիմողներ, կան որ խմբեր սարքեն, եղանակները տականալուն պես կգան ու կսկսեն աշխատելը։ Ունենք պլանավորած դեպի վերին թաղտանող ճանապարհը, այնտեղ արդեն շինանյութը հնա թափված այնտեղ, ունենք դեպի ցեսքար տանող ճանապարհին, որ արդեն սկսված է, մի 100 մետր էլ արդեն շարված է։ Երանի մի օր էլ մանկապարտեզ ունենային քլուցվեր, նաև տրանսպորտի խնդիրը։ Ասում են, անցնող տարիներին դժվար էր կարգը տեղից շարժելը, ճանապարհների անբարեկարգ վիճակն անում էր իրենը։
Ճանապարհաշինությունը նոր հնարավորություններ կստեղծի, հուսով է թե համայնքի ղեկավարը, թե ամեն առավոտ շրջկենտրոն գյուղմթերք տանող գյուղացին։ Խոստացել են վերջերս էլ նաև նորից ուսումնասիրության ենթարկվել ես, երևի թե նորից պիտի այդ մրցույթի կազմակերպվի, այդ մրցույթի մասնակցողների համար պայմաններն են ուսումնասիրել ստեղի, բայց ինձ թվում է կլինի։ Տրանսպորտի խնդրի լուծումը մաղավուսների համար հնարավորությունների նոր դուռ կբացի։ Ամեն օր հողի հետ կռիվ տվող գյուղացին սեփական արտադրանքը շուկահանելու հնարավորություն կունենա։ Այս խնդրի հետ գյուղում առնչվում է գրեթե յուրաքանչյուրը, իսկ ես ուզում եմ ձեզ ահոնթացնել աշխատասեր ու աշխատավոր մաղավուսներից մեկի հետ։ Մարդ, ով շատ լավ գիտի, ինչ է նշանակում ունենալ արտադրանք և չունենալ սպառման շուկա։ Գյուղում ապրել և վեշտա, և հարմարա, և ով աշխատի կուտի, հասկացել նա կուտի։ Քաղաքում կարծում եմ, որ գյուղում է լավ ապրել, գյուղացիների մի մասնը կարծում են, որ քաղաքում է լավ, ձեր կարծիքով։ Մեր կարծիքով երկու տեղում էլ լավ է ապրելը, նայած մարդու իր հնարավորություններին, ասինքը եթե քաղաքում աշխատանք չկա, ինչի գյուղ չեն ուզում գյուղում ապրել մարդիկ, գյուղում էլ չկա աշխատանք, գյուղում աշխատանք թափած է, թեկուզ գյուղում էլ իմական անգործ մարդիկ, որոնք նույնիսկ չեն էլ կարողանում ապրեն, բայց դա իրենց ցակախված, իր տնամերձը որ կարգին մշակը էլ հերիք է իրան, ես որ համալսարան ավարտել եմ, 7 տարի աշխատել եմ Երևանում Հայ Էլեկտրո, բայց ես չկարողացա ապրել, ոչ թե չկարողացա ապրել, չկարողացա դիմանալ, գյուղ ձգեց ինձ, եթե գյուղում ապրել լավ չիներ, ես ստեղ չինիլ, գիտակ վեշտ հա են լավ ստաղա չինացող մարդիկ, մզանը շատ են լավ, շատ են լավ ունևոր, շատ են լավ գիտակից, հա, և շատ են լալ ոգևորված ավիրաս խոխենչ պահեն, մուզեր ունենք խոխենչ, մու կյան գուզաց համար խոխենչ պահեն, բայց պահենչ վրդեղ ծնվանք ընդեղ։ Սա սկզբունք էր ձեզ համար։ Այո, դա ինձ համար սկզբունք է, և դա է շարունակում է, ես ինքս ծնվալ եմ ստեղ, այս ստեղ, ոչ թե մաղավոս գյուղում։ Երիշենումը, ես ծնվալ եմ ստեղ, ես գյուղում, 20 տարեկան մլալ, ես որ ստեղ ես մի տեղափոխվալ մի կեր գյուղ, բայց միևնույն է, ես որտեղ չացալ եմ, ես պետի անպայման մեր գյուղը ճամ։ Իսկ նա սիրում է այս հողը, բնության հետ համերաշխ ապրելով կռիվ է տալիս ժամանակի ծնած խնդիրների հետ, ստեղծումներ կան ճանապարհ հարթում ապագայի համար։ Մեր տեղամասում ավելի հեշտ է զբաղվել անասնապահությամբ, քան հողագործությամբ, որովհետև հողագործությամբ զբաղվելու ժամանակ այն մի քիչ առաջ էլ ես նշեցի, Թումանյանը ասաց այն առակն է գալիս, ասում է մեր ապրուստնի չէ, մի կտոր չորած, այն էլ հրեն հա երկինքից կախված, հիմա այն երկինքից կախված է, անձրև եկավ, պայմանները լավ է, հացահատի կլինի, գյուղացին մի կողմից կօգտվի, բայց եթե անձրև էլ չկա, պայմաններն ինչքան էլ վատ էլի, հնարավոր անասնապահությամբ զբաղվել։ Իսկ երիտասարդությունն այսօր փորձում է զբաղվել անասնապահությամբ, գյուղատնտեսությամբ, տարբեր ճյուղեր փորձարկել և այսպես արդյունավետը գտնել։ Համարյա մի մասը, շատ քիչ մաս, օրինակ հնարավոր էր և ես էլ օրինակ հնարավորությունների մեր տղան էլ պահի Երևան քաղաքներում, Սեփանատեր, Չուչ, Չպերեստե, տեսա որ սեր ունի անասնապահության, հիմա ինձ հետ միասին աշխատում ենք անասնապահությունում, իր ընտանիք պահումա, և չեմ կարծում, որ ավելի պակաս, քան մյուսները, չեմ կարծում, որ նա ավելի վատ ապրում, քան ասենք, թե կուզ մնացած գյուղերը միշտ որ մեկը, հավասար ապրումա, հավասար որպես իսկական գյուղացի, ասենք ունի այն ամենը, ինչ որ պետքա գյուղացին ունենալ, ինչ որ պետքա ներկայիս երիտասարդը, ժամանակակից մարդը ապրելու համար, ես իր համար բոլոր հնարավորություններ ստեղծալ, մեր գյուղում և մնացած գյուղերում երևի մի բան պակասա, որից փախչում են և երիտասարդությունը և իզնման մարդիկ, և որն է դա շուկան է, դա շուկան է, գյուղացու համար շուկա չկա, ես արտադրում եմ, արտադրանք տալիս եմ, հա, և մնում է, ինչը ինչ անեմ, ստիպված եմ մերկու խոս պահեմ, որ ես տակեր ենք պանիրը չենք կարողանալ պանը կատզտենք տանք խոզերին, բայց ինչի դարենց ես ինչ օգտ ենք աղում։ Հայրենի գյուղից մինչև սեփական ֆերմայի ստեղծում, գյուղատնտեսությունից մինչև շուկայական հարաբերություններ, ամեն բանի մասին երկար ու երկար կարելի է խոսել։
բայց չէ որ խոստացել էինք պատմել գյուղի մասին։ Գյուղի ակունքների եւ ավանդույթների մասին տեղեկանալու համար հյուրընկալվեցինք ամենամեծ գերդաստաններից մեկի նահապետին։ Գյուղի ակունքները ընդհանրապես ինձ ըստ իմ լսածի եկել են նախկին Ղարաղշլաղի մոտ գտնվող Ալղուլա տեղամասից։ Գյուղի մոտ 75-90% այնտեղից են, իսկ մնացած տոկոսը հարաբերությամբ Տոնաշենից եւ այլ վայրերից են եկած։ Կելիկո կաթողիկոս Գարեգին Հոսիփյանը մեր գյուղի ծնունդ է։ Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզ 16 տարի ղեկավարել է Եղիշե Պետրոսի Գրիգորյանը։ Տակ վառարանից ու լավ զրուցակցից բացի էլ ինչ է պետք է տաքրքիր զրույցի համար։ 20-րդ դարի սկզբին գյուղացիք գիտենք էլի, որ անպայման գյուղը պետք է իր եկեղեցին ունենա։ Մեր եկեղեցին, երբ որ սկսել են, եսրուպեիս էլ են տաշած գեղեցիկ քարը, երևում է, որ 4-5 քարից հետո է բարձրացել, երբ որ 4-5 քարը շրջապանը շուրջ պատել են էլի, արդեն որ պատել են, եկամուտը հերիք չի արել, փող չի եղել, գյուղերից մեկը, գյուղացիներից մեկը գնացել է Բաքու։ Բաքվում մեր համագյուղացի Միկիտա աղան եղել է նավթարությունաբերող։ Այդտեղ պատահել է գյուղացիային, համագյուղացիային էլի իրար ճանաչել են։ Բա գյուղում ինչ կա, ինչ չկա, պատմում է, որ բա գյուղում սեսպսի միջոցառում ենք անում, ուզում ենք եկեղեցի կառուցենք, բայց մետրկես բարձրացել է գետնից, այսուհետև փող չկա, որ կարողանանք շարունակել։ Միգիտա աղան ինքը փող ներկայանում է գյուղ բոլորին քաջալերում ու փող բավարարում ու ասում, եկեղեցին շարունակեցեք։ Եկեղեցին շարունակել են, բայց առանց գրույթի։ Ասում են, մեծերից եմ ես լսել, որ 7-8 թվականներին է կառուցվել, 8 թվականին իբրև արդեն շահագործվել է, բայց գրույթ չկա։ Անվանի համագյուղացի էլի շատ գյուղի համար ներդրած հանգուցյալ Զավեն Բախշիևիչ Գրիգորյանը ցանկացել է, որպեսզի գրույթ բանանի, բայց այդ նպատակը ունեցել է, բայց նրանից հետո մահացավ, դա կիսատ մնաց։ Հիմի եկեղեցին առանց գրույթի է։ Բոլոր ժամանակների մարտահրավերներից հավատի մեծ ուժն է, որ եկեղեցին կանգուն է պահել։ Պատերազմի ժամանակ այրվել է անգամ հարևանությամբ գտնվող մանկապարտեզի շենքը, իսկ եկեղեցին կանգուն է։ Միայն չի ուզենա, որ ամեն դժվարություն կանգուն տարած Աստծո տունը տուժեր այսօր, նրա համար, որ տանիքի վերանորոգման խնդիր ունի։ Զարմանալիորեն դատարկ էին յուղամիջյան բլուր ճանապարհները։ Ասում են, դժվար է օրվա այս պահին պարապ մարդ գտնելը, ով հիմնական աշխատանք ունի, աշխատավայրում է, դե իսկ առանձնապահությունն ու տան հոգսերն էլ գյուղացուց անպակաս է։ Ցավոք, 4 համակ ճանապարհը բերեց մեզ ընդամենը միջև գյուղամեջ։ Ասում են, սա դեռ ժամանակավոր է, ճանապարհը դեռ մեզ երկար կարող է տանել։ Սա էլ Մաղավուզի գյուղամեջն է, գյուղը թաղերի բաժանող Խաչմերուկով, առևտրի կենտրոնով։ Իդեպ, գիտեիք, միայն մայրաքաղաք Ստեփանակերտը կալցվոյ ունի։ Սա էլ հին ու նոր Մաղավուզցիների ամենահայտնի վայրն է, Աշդալնին։ Թեև ամենահայտնի վայրն է, բայց իրականում չգիտեմ, ինչու է գյուղի այս վայրը անվանվում Աշդալնի։ Գյուղամիջում ամենաշատը նրան կարելի է հանդիպել, եթե մոտ 20 տարի առաջ փոքրիկ կրպակի, այսօր արդեն խանութի առաջ նստած։ Հետաքրքիր է, որտեղից անվան այս ակումը, ինչու է ժողովրդի մեջ, բնակիչների մեջ ընդունված այս անվանումը։ Որտե՞ միջև էս 86 տիվը բանվորները գալիս են ստեղից, գնում խաղողորության դաշտերը, աշխատում են, ագին ավտոբուս, 5 ավտոբուս էր գալիս, բանվորները լիքնեին, ժողովրդը լիքնեին, նստում էին, սպասում էին միջև ժամը 9-ի վրա ավտոբուսները գալիս էին, տանում էին բանվորներին աշխատանքի, տենց էլ մնացել է Աշդալ կաթև, չեմ ան որտեղ է ծակրետին, նաղը տենց էին ասում են ժամանակները, հիմչե հիմի էլ էտի պահպանում ասում, սպասող չկա, բայց էլի Աշդալի ենք ասմելի։ Իսկ սա գյուղի բուժկետն է, մտածում եմ չփորձենք տեսնենք ինչպես են գյուղում առաջին օգնություն ցուցաբերում հար կեղած դեպքում։
Բարև ձեզ նորից։ Մենք մի փոքր գլխապտույտ ունենք։ Կարող եք մեզ առաջին բուրոխություն ցուցաբերել։ Շնորհակալ։ Որտեղ կարող ենք նստել։ Որտեղ ցանկանաք։ Չիրեմ պատաս։ Եվ ինչ խորդ կտակ։ Դե այդքան բարձր չվար դեղ օգտագործեք, կարած բուսակալ։ Չայիրը տենց խմեք, լիմոնի չայ խմեք, խորմի չայ, օրձ չայ խմեք։ Ահա։ Իսկ հետաքրքիր է, այսօր գյուղացիները առհասարակ ինչ խնդիրներով են դիմում ձեզ։ Հիմա տարածվածա գրիպը, բայց լուրջ հիվանդություն չի, սովորական գրիպա հիմա մեր մոտ, խստի ուշադրության տակ ենք պահում այդ հիվանդությունն։ Իսկ դեղորայքի առումով, սարքավորումների առումով ամեն ինչ կա։ Ոչինչ, լի։ Կատակը կատակ, փաստորեն զարկերակային ճնշման խնդիր ունեմ։ Մնում է տեսնենք, ով այսօր մեզ ուրցով թեյ կհյուրասիրի։ Ասում են գյուղը յուր ժամանակին մեծ ու հարմարավետ ակումբ է ունեցել, ակտիվ էր նաև գյուղի մշակութային կյանքը։ Ավակ սերունդը կարոտով է հիշում իր ժամանակների ակումբը, ասում են մարզում գյուղական ակումբների շարքում առաջիններից էր։ Նախկինում մշակույթի տունը ունեցել է բացի մշակույթի տան տնորենից, գեղմասվարից, հետո նվակախմբից բացի ունեցել է հատուկ ագիտ բրիգադա, որը եղել են դաշտերում, ֆերմաներում, և ժողովրդին ներկայացրել են առօրյա կյանքի բոլոր նորությունները, և միաժամանակ կազմակերպվել է համերգներ, կազմակերպվել է ցերեկույթներ, և այս ժամանակ այս դահլիճը լեփլեցուն ժողովուրդ մարդիկ են եղել։ Հիմա այն ժամանակ եղել է բացի դրանից նաև սպորտային խաղեր, տարբեր ձևի մրցույթներ, բլիարդի, թենիսի, շաշկի, շախմատի, հետո տարբեր միջոցառումներ կազմակերպել են հենց Բաքում այդ մրցույթները։ Հիմա կարծես երիտասարդները մի քիչ ավելի հեռուն են, որովհետև առկա ժամանակաշրջանում ինտերնետային կապը, հետո բացի դրանից հեռուստատեսության բաներով զբաղվում են։ Նրանք չեն ակումբին այնքան ձգում, չկա, որովհետև ակումբը նախկահավորված չէ անհրաժեշտ բոլոր մի պարագաներով, որպեսզի երիտասարդները կամ այստեղ հանդիպում էին, ծանոթանում, մոռանում օրվա հոգսերի մասին։ Այստեղ կազմակերպում են թատրոններ, այդ թատրոնները, համերգները, հարևան գյուղերի ակումբները ցուցադրում են իրենց ստացված այդ միջոցներով, նորից մեկ էլ ակումբի համար գնում են տարբեր ինվենտարներ, օգնում էին ժողովրդին, հետո այն ժամանակ մեծերն էլ են գալիս խաղում երիտասարդների հետ միասին։ Հիմա թե հոգսերից, թե բռնագաղթից, թե ես իմ իրավիճակից ելնելով, կարծես թե ամեն ինչ փոխվել է, բայց նկատելի տեղաշարժ ունենք մենք մշակութային կյանքում։ Ավաղ այսօրվա սերունդը վաղը հիշելու շատ բան չի ունենա։ Երիտասարդներն ուզում են, որ կյան, ասենք, այդ բլիարդ խաղանեն, բայց դա հարմարություն լավը չի, կավիչ, դա լավինի ավելի լավ կինի, դա հետի կյամ ընդհնդորմը, որ խի լավը չի, դա թատրոնը կյամ եշում, հաճույք կավ, այս ամսին իրկ թատրոնա եկավ, երեխաների համար է, ժողովուրդը գոհ ունի լալ, ուրանք մզանամունք, ուրանք ցանադի, ուրանք հարմարությունը լավ չի, ուրանք թատրոնտը ոնաց, այս ինչ հարմարությունը լավ չի լի, շատ լավ ակումբալալ, են հուար հին ժողովուրդը լող գիտում ուրսա, չտեսմած ակումբալալ, կինոնի ալալ, թատրոնի ալալ, կանցերտնի ալալ, շատ, ստկերի Ելա դժգոհում չունք։ Անցած տարում մշակութային փոքրիկ աշխորհություն նկատվեց։ Երկար տարիների դադարից հետո բեմը կարծես նորից վերապրեց։ Հին ու բարի օրերը հիշեցին նաև գյուղացիները։ Երբ պատահում ենք ժողովուրդ ասմա, բայց թատրոն չի գալու, բա երկու պար չի լինելու, կարծես թե ինչ որ փոփոխություններ նկատում ենք այդ ասպարեզում։ Ծարավը կա ժողովուրդին, մեր գյուղը
եւ մշակույթային, եւ կրթության ասպարեզում եղել է ամբողջ մարզում եւ հանրապետությունը միշտ առաջի դիրքերում։ Իսկ սա Մեղավուզի համայնքի կենտրոնն է, ես կասեի համայնքային համալիր։ Լավ պայմաններից ելնելով չէ, որ այսօր համայնքի աշխատակազմը ստիպված է աշխատել տարբեր մասնաշենքերում։ Կարծում եմ, ամեն ինչ պարզ է նույնիսկ առանց մեկնաբանության։ Մի քանի սերնդի համար այս շենքը որպես դպրոց է ծառայել։ Հին դպրոցի մի մասը վերանորոգելուց հետո վթարային վիճակում այն բաշին հասավ համայնքի աշխատակազմին։ Արդյունքում դպրոցը շահեց։ Ահա, սա էլ Մեղավուզի Մհեր Դանելյանի անվան միջնակարգ դպրոցն է, վերանորոգված ու հարմարավետ։ Դպրոցը տվյալ ժամանակահատվածում ունեցել է բավականին մեծ համբավ։ Այն ունեցել է կահավորված կաբինետներ, բոլոր առարկաները անցնացվել մասնակցած կաբինետներում, այսինքն դպրոցը անցել է կաբինետային համակարգին։ Դպրոցը ունեցել է նաև դպրոցամերձ հողամաս, որը բավականին մեծ եկամուտներ է բերել դպրոցին։ Ներկայությամբ էլի պահում է այդ հողամասի մի հատվածը։ Ավանդույթները շարունակում, լավագույն ավանդույթները փորձում ենք պահպանել եւ շարունակել։ Կառուցել ենք այգի, խնձորի տնկիներ ենք տնկել արդեն դեղ, որոշ քանակությամբ արդեն ցանում եւ եկամուտները օգտագործում ենք զուտ դպրոցի նպատակն է առօրյայի միջոցառումների որոշ գույքի ձեռքբերման համար։ Վերանորոգվել է դպրոցի միայն մի թևը, սպորտդահլիճի հետ միասին։ Ներկայությամբ չկան իհարկե այն հարմարանքները, այն պայմանները, ինչ սկզբնական շրջանում եղել են, բայց համեմատական կարգով եթե վերցնեմ, ունենք բավականին լավ վերանորոգված եւ որոշակի քանակությամբ առարկայական կաբինետներ։ Տրանսցիան ունենք համակարգչային կաբինետը, ունենք քիմիայի կենսաբանության լաբորատորիան, լաբորատորիայում ունենք որոշակի նյութերի պակասություններ, սարքավորումների պակասություններ, բայց փորձում ենք ինքնաշեն ձևերով եւ ինչ հնարավորության ձեռքներից հնարավորության տակ կա օգտագործել դասը արդյունավետ դասնելու համար։ Ինչ երազում ենք մենք այսօրվա սերնդի համար իրականություն է։ Հարմարավետ դասասենյակներ, կաբինետներ ու լաբորատորիա։ Ունենք բավականին մեծ մարզադահլիճ, որտեղ անցնացում դպրոցի հիմնականում եւ միջոցառումները եւ սպորտային պարապմունքները, ֆիզկուլտուրայի դասընթացները։ Մարզադահլիճ, ինչպես տեսնում եք, բավականին լայն, լուսավոր է, բայց սակայն բացակայում են մարզական գույքը։ Մարզադահլիճը բավականին մեծ լինելով ունեցել է իր թերությունները, լույսի բացակայությունը, ունեցել լույսի խնդիր, լուսավորվածության խնդիր։ Անցած տարի վարչապետ Արահարությունյանի միջնորդությամբ լուծվել այս խնդիրը, բավականին մեծ լույսեր են տեղադրվել։ Մեր սերունդը մեր ժամանակին երևի կերազեր նման մարզադահլիճ ունենալ, իսկ այսօրվա երեխաները այսպես հիանալի պայմաններ ունեն մարզվելու համար։ Ինչ որ բան փոխեց սա գյուղի աշակերտների կյանքում։ Իհարկե փոխվեց։ Երբ տեղափոխվեցինք այս դպրոց, նոր վերանորոգված դպրոց, արդեն երեխաների մոտ կարողացանք ավելի լայն զարգացում տալ դեպի սերվա, դեպի վոլեյբոլը։ Ընդհանրապես մեր գյուղը մեծ մեզանից մի քանի սերուն բարձր սերնդի դեպքում էլ նրանք ունեցել են եւս սեր դեպի վոլեյբոլը։ Այսինքն մեր գյուղում միշտ սերը վոլեյբոլը եղել է։ Հիմա նորից պահպանում են այդ ավանդույթները, հատկապես ունենալով այսպիսի գեղեցիկ մարզադահլիճ եւ ֆիզկուլտուրայի ուսուցչի կողմից անցկացնելով պարապմունքներ շրջանում, ինչպես հանրապետությունում ունեցել են բավական հաջողություններ։ Շրջանային վոլեյբոլի շրջանային փուլերի հիմնականում զբաղեցնում ենք առաջին կամ երկրորդ տեղը, մի քանի անգամ մասնակցել ենք նաև հանրապետական փուլին։ Այսինքն կա տարբերություն ունելով սի մարզադահլիճ, երեխաների կողմից կա սեր դեպի ֆիզկուլտուրա առարկան, ընդհանրապես սպորտը։ Դժվար թե որևէ մեկի ուշադրությունից դուրս մնային անձրևի տակ կրակային պատրաստություն անցնող այս երեխաները։ Նախկին ազատամարտիկի համար ռազմագիտության մեջ առաջին տեղում զենքին տիրապետելն ու կրակային պատրաստությունն է։ Ճիշտ կրակելուց կախված է ճշնամու անմիջապես կրակագետը վերացնելը։ Եթե կրակագետ չես վերացնի, ինքը քեզ կվերացնի։ Գյուղի աշխարհագրական դիրքը ստիպում է միշտ լինել պատրաստ, զգոն եւ մարտունակ։ Սա գիտակցում է ոչ միայն ավակ սերունդը։ Յուրաքանչյուր մարդ պետք է կարողանա ինքնուրույն պաշտպանվել եւ ցանկացած դեպքում հակամարտություն մղել ճշնամու դեմ։ Ռազմագիտության դասը մեզ օգնում է սովորել կրակել։ Եվ պետ եկած ժամանակ կարող ենք օգնել զինվորներին։ Քանի որ մենք սահմանամերձ ենք, ճշնամին գտնում եմ հենց մեր գյուղի հողում։ Մեր գյուղի հողը առնվազն 10 կիլոմետր դեռևս ճշնամին խորքում է մեր գյուղի հողը։ Սահմանից դեն 10 կիլոմետր դեռևս մենք հող ունենք։ Եվ ցանկացած ժամանակ նրանք կարող են անցնել սահմանը
եւ խախտել եւ հասնել գյուղ։ Ուրեմն մեր երիտասարդները բոլորը պիտի իմանան, թե որ սորտական արածանով, թե ինչով կրակել եւ ոչ հասնել ճշնամուն եւ չվախենալ կրակելուց։ Անաստասյան տեսակ, որ կրակում էր։ Ես տարել եմ հրաձգության հրացանով, ես կա ես հրացանով։ Եվ գիտեք, առաջ անգամ վախեցավ։ Մի անգամ կրակեց, ասեց Բադալյան, խնդրում եմ, այս անգամ ներեք, մնացած անգամ ես կրակել եմ, բայց ես վախը վերացրել եմ։ Հիմա տեսնում եք, առանց վախենալու նա կրակում է եւ կարող է կրակել։ Ձեր սերունդը գյուղ ազատագրեց, հայրենիք ազատագրեց, ինչ է կախված այս սերնդից։ Մինչև այս դիվերսիոն գործունեությունը սկսել ճշնամու, ես այնքան վստահ չեմ եղել մեր նոր սերունդի, որ սահմանում է այդ սերունդի վրա։ Միշտ հարցրել են հավատարին, ինչպես է մեր սերունդը, լավ են կրակում, լավ են պաշտպանում, եւ թեր կարծիք եմ ասել, բայց այս դեպքերի ժամանակ համոզվեցի, որ իսկապես մեր սերունդը, թեկուզ երևանցիներ, քաղաքաբնակ տղաներ կռվում են սահմանում մինչև վերջ, կյանքն է զոհում, բայց չեն թողնում ճշնամին մի քայլ անգամ խրամատանցնի։ Մեր պապերը մեզ համար ազատագրել են այս հողերը, որպեսզի մենք այսօր կարողանանք պահպանել եւ պաշտպանել մեր հողը։ Մենք նույնպես պետք է կարողանանք, մենք գտնվելով սահմանամերձ տարածքում, պետք է կարողանանք պաշտպանել ճշնամուց եւ պաշտպանել մեր հայրենիքը, մեր ծնողներին։ Այս ժամանակաշրջանում սահմանին տիրող լարված մթնոլորտը մեզ ավելի զգոն է դարձնում։ Մենք լինելով ուժեղ ազգի սերունդ, մենք չենք վախենում ճշնամուց եւ յուրաքանչյուր պահի պատրաստ ենք կռվել ճշնամու դեմ։ Յուրաքանչյուր սերունդ պետք է իմանա կրակելը, որպեսզի հարկ եղած դեպքում օգնել հայրենիքի պաշտպանությանը։ Անպարտելի է այն ազգն, ով գիտակից սերունդ ունի։ Այո, նրանք են սահմանը հսկողը։ Եկեղեցու հնամաշ պատերի ներսում հավատի ճրակը վար պահողը, գյուղը շենացնողը։ Այստեղից բացվում է գյուղի ամենագեղեցիկ տեսարանը։ Այս վայրից գյուղն ասես ափիթ մեջ լինի։ Այս տեսարանով անվերջ հիանալ կարելի է։ Նայում ես ու հիշում Հովանես Շիրազի տողերը։ Որն է բաբո մեր հայրենիք, այն, որ ունի բարձր երկինք, այն, որ ունի կարմիր արև, յուր կապուտա գլխի վերև։ Բարև ձեզ։ Ադելամ լիտի։ Դիանա, փոստաբար։